Ժողովուրդ ջան, այստեղ նստած համտեսում ենք։ Ալեքսն իր համտեսը վերջացրել էր։ Դեռ չէ։ Հետո արդար չերևնի։ Արի գնանք։ Որ համի մասին չասեի։ Համտեսեցինք, բայց ստեղ էր, Ալեքս, այդ չիպսը, թե ներքևն էր։ Այստեղ է։ Ստեղ հերթ ա ոնց որ ներքև է կար։ Արի գնանք ներքև։ Բարի։ Մի Ալեքսը գիտեք ինչ ա ուզում, ժողովուրդ։ Ուզում եմ խորոված թուղթը վերցնեմ։ Համով։ Համով է, մամա, խորոված։ Հիմա իջնենք։ Չիպս ա ուզում, էդ էլ համտեսենք։ Լավ, ատաշի տուշիները։ Գնա, դու գնա վեր կաց։ Մարդը համբերատար ձևով սպասեց։ Շատ համով էր։ Սպասեք, ուր եք դες գա։ Թողեցի տակա, մի սա տամ քեզի, հա։ Տենց նկարեմ։ Ուզում ես տուր քո հեռախոսով նկարեմ, հա։ Չէ, քոնը։ Ես վիդեո եմ անում։ Լավ, լավ։ Հեռախոսը տուր։ Մի նկար, պետք չի, մի նկար, պետք չի։ Սրտիս դարդ կլի, տուր, հանի։ Վայ, պետք չի։ Հանի տուր։ Դե պետք չի։ Պետք չի, Բացի, չեմ կոդից ուզում։ բացի տուր։ Ոչ։ Եկեք նայենք ոնց է անում։ Չեմ ուզում, պետք չի նկար։ Պետք չի նկար, շնորհակալ։ Հայաստանա։ Մեկ էլ արդեն կփորձենք, երբ որ տատը գա։ Տեսեք, ձեթը մաքուր, այն որ վառած չի։ Նորմալ սիրուն է բուրն ձեթի մեջ։ Վնասակար ա, բայց Բայց վնասակար չի, ով չիպսը վնասակար ա։ Աղջիկը, հա, համով սա։ Բա։ Ոչ, մաման։ Փողը տվիր։ Տվի։ Այն մյուս փողն էլ գրպանում սա։ Վնասված տենամ տվել եմ։ Տվել է։ Այն մյուսն է փողը, մյուսն է։ Միանգամից երեքը սարքում է։ Իրան էլ համեմունք չեք անում հանելուց հետո։ Այստեղ պանրային սոս ձեր ցանկությամբ։ Հա, այս որ չիպսը վերցնես։ Քանի րոպե եմ, երևի 3 րոպե եմ, հա, պատրաստում։ Մի հատ նայեք, այս տղու անհամբեր դեմքին։ Էն բանով էլ։ Դեռ են սիրուններն էլ են սպասում, այ թե ինչ բան ա չիպսը։ Բայց նման են, չէ՞։ Ոնց որ զույգ է լինում։ Այն կողմի վրա ասեք։ Թողեք, ես վճարեցի։ Արի գնանք։ Երևի աղու պղպեղ։ Աղու պղպեղ արեք, է, որ շատ դրան։ Շատ շնորհակալություն։ Դե ինձ սենց Բարի առևտուր։ Բարի առևտուր։ Ինձ մի հատ է սենց տկայ, որ մի հատ էլ Սպասի։ Ահա, դե գնա։ Շատ սիրելի հետևորդներ, չիպսը վերցրել ենք մի հատ։ Հա, Շատ չէ, որ հետո չասեք վնասա, բանա։ գնա։ Իջնենք։ Հետևորդներ ջան։ Հա։ Էս ում ենք տեսնում, բարև ձեզ։ Բարև։ Արուսի քլաձուգը բի։ Վահե ջան, բայց վերջ ուզում եմ իմանամ, որտեղից եք։ Ես Արևածագ գյուղից եմ։ Արևածագ։ Բնիկ ընդեղից եմ, բայց Ալավերդի ենք ապրել, Վանաձոր ենք ապրել, Ռուսաստան ենք ապրել։ Ռուսաստանը գիտեմ, Ֆահմի։ Հիմի Վանաձորում ենք ապրում։ Հա, բայց գյուղի հետ կապը չենք խզում, էլի։ Հա, լավ ես անում։ Գնա, Ալեք ջան, հա։ Այնտեղ կապրիսկով շփվեցինք։ Հիմա իջնեմ մերոնց մի կես ժամով։